kalmıyor. Ben birine kalmak istemiyorum. А все бурда стоят на вас. Per papà tu, no? Mi sento buono per fare le cose che ci sono. Papà, io scrivo. Questo insieme non è fatto tutto il mio passato. Sono un taglio, tu fai scrivo. Io non sono sbocco, ti ho lavorato, ti ho lavorato. Oh, non ti posso. Io sto curando, non ti ho lavorato. Morti, io sono. Papà, io sono un lavoro, io sono un lavoro. Փախի փախի նա փախավ մի օր հետո հետ եկավ նա դու հորս ընդեր
Պապուս ձեռը պաչեց ասեց աշխատան, ել չեմ գնալու, քեզ ես գնացեք սուն։ Այդ տղեն ա գայիք այդ Բաքու, միլիարդական, պապային կանչեց ասեց արի Պոլշա, չի գնալ։ Այդ դեպիտունի նկարը։ Մի ռոպե ապեր, մեր կրոպես տեղ մեր կարվ է մի մարդես։ Հայտես է էլխանի դումուկ, ասեմ ասի էլխանի դումուկ։ Աբա Սելխանի տունն է սի, Սելխանի վարոտն է։ Ապեք Սամոլ տունը չի, կան չի։ Ասոս կատ էլ պանիքում դինայիքում։ Հավոտ է, ունվախ սոսալի զավոտ է։
ישמר את הבוס איתך. אה. זקוקו. אתה רוצה לסקו? Հանա տես ես իր պատեն չեմ կալում, ոտի վրա կալում եմ։ Ես եմ նկարել։ Ես եմ նկարել։
Աբաս, երևի քո տնգած ծառնեն ես, չէ՞ ծիրանի բանի, պոբոկի։ Գերդու, գերդու։ Հա։ Դելա տեսնի։ Ախ, ի՞նչ ես պոբոկը ճարտա։ Ձեզ լեն վիդեո կնեմ, ծենում ուզում լացեմ, ինձ թվում ա իմ տունը։ Ծացելու։ Չէ, ինձ թվում ա իմ տունն ա, իմ հումարա։ Լացելս կգա, գիտես, չէ։ Հաբա, մարդը ծնվել ես տեղ։ Ինքան խնդրեց ու աղաչի մեր գսեր, էլ իգնը դարեպի են զիման մեն միլիարդ անում։ Հայ մի են գոգ էլ կնենք իրան թայի սենք գիտում։ Պետչի ձյայց, պետչի։ Պետչի։ Չէ, պետչի։ Եսի պատմություն կդարնա։ Եսի վիրապշե։ Ես էլ արդարացի չի, չէ ժողովուրդ։ Մարդ իր սեփական տունը ունենա, ուզենա տենա։ Սամոն, մարդ ես նկարում ենք, էս տան իրոշ թուրքի են։ Թուրքի, հա։ Պապայի ինգերն էլ է։ Զանգելա պապային, ձազնել իր մոտից հետ եմ Մոսկվայից, ասեմ տունս նկարեք բերեք, էլի տեղ։ 30 տարի ստեղ ապրեք, ասես։ Այն դիտես շատ լավ։ Բա։ Դրամար էլի ասես, ես դա որ հանգիս նկարեմ, դու գայ մենակ բարո Դա ինձ թվում է իմ համարը ու շատ քիչ է, այ տենց հոգեպես ինձ իշ կը։
Ой, իսկականից ցավ եմ ապրում։ Ուղղեմ տան վրա եմ բա։ Եդո քիչ տան վրա եմ դեպի նկարի։ Հա, այս ստեն է դեպի։ Այս դրո նկարը զանգուն այն էսի։ Ինքը ջոգել է։ Էսի գետ զանգուն է։ Հա, հա։ Էսի փոքր զանգուն է, մեծ այն է։ Այն շնորհակալություն է տանը մա որտենաս։ Այս ծառուկյանը միշտ է մնաց, հա՞։ Դրա գլուխները տեղ չեմ ելնում։ Չկշտացավ հասա վստեղ։ Հեկտարներով լճեր ունի։ Մի՛ դելս տեսա ժամբայրը։ Հա։ Քե հայ ելե ու տեսել։ Հա, հոսանք էլի սարը։ Ելե ու տեսել է ինքը։ Այ ապրես այդ են, որ սիս ու մասիս իրար է դրում։ Սյո, հիմա ես կարամ եսի նկար եմ, ֆոտո անեմ։ Սկսան սիստը մասիստը։ Իսկականից մալադեց էլ այդ մարդում, որ չի մորանում։ Իսի առավոտ չուղղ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 
Ես սորվածը դպրոսն է, աբաս, ստե ես սորվել է։ Հզորում առախում պրոմ է։ Կայն է։ Արի չէ, մինչ է թե դումյանից է չէ, դումյանից ավելի լավերում է։ Ես կամ ասում, որ զրազվա կամերան քաշում չերևա, էլ ինչ այլ ինչ բուտ, գնա։
Հասել։ Միշտ է։ Հասել։ Ուհ։ Ո՞նց գուեր քին դրոցն է։ Ես թազեմ փեջի։ Չէ, կան նկար։ Սա հին դպրոցն է։ Քանի հետ գալուց։ Ես եմ դրին մանկապարտեզ այլեն կարդան քանդես թարսել։ Կասել ես։ Ես չէ կարդորսում էլի։ Սամուր դեզը պարգասում, որ ասես կողքին էլ հին մանկապարտեզմը։ Աբաս, ես օֆիկի խանութն է։ Ձեր վախտով էս խանութը։ Թուրք օֆիկի խանութն է։ Ինչ թուրք օֆիկի։ Հա, թուրք օֆիկի, հա, թուրքի է։ Խանութ։ Մաղազի ես էսա, ես մեղքեն, չէ, բայց։ Որոշը ինդրը։ Ոսում ես էլի մի տարով երկրից բացակայանում ծալիս եք ուաղորդել չեն կարդան։ Ձեզ մեծ էրով տարին եմ։ Ելի մի պուչուրի կիչոնի զան էր էր այս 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 էր
Tamam, bu mesela şey. Ձեզ դա ասեմ, ասեմ որտեղ երկար ենք պահել իր շենքը, այդ է հին բաները։ Ինչ էս հենց տեսա, արկերտել է որ խանութը Այսպես մանկապարտեզն Ես այն ժամանակվա կլուբն է ձեր, Աբաս, կլուբի շենքն է։ Մի ռոպե, ես դեռ նկարել եմ հատակ։ Սա ճախոտ է։ Դա իհարկե կնկարեմ։ Այդպես նկարելու։ Почтана.
Սուս մնա, կամ վերջում է տաղբասում զինով էր անելու, կամ պրտելի է։ Այ, էր հիլիսը նկարի, ես էր հիլիսը, հետ մոտի կետորի, դա Վասայիսի Սարգսյանի հիլիսը, որխոզի նախոնա Սարգսյանի հիլիսը։ Աբաս, ես կոլխոզի նախագա Սարգսյանի վիլիսն է։ Հանի որ չուզեցանը դատվենք, որ դատվենք, ծմարդ է մանք։ Սկականի ծմայի գորդը պետք է։ Ձեր գիտեց է ծմարդ գորդը։ Սո։ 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 Սո։